Ողջույն, Նուր TV-ի եթերում դուք առողջ եք հաղորդաշարն է։ Հաղորդման ընթացքում կխոսենք դեմքի մաշկի ամենատարածված խնդիրներից մեկի՝ կորյակների մասին, որոնք արտահայտվում են ցանավորման տեսքով։ Կանդրադառնանք նաև դեմքի մաշկի համար նախատեսված վերականգնողական միջամտությունների կարևորությանը։ Այս հարցում մեզ կօգնի գործի պրոֆեսիոնալ մաշկաբան բժիշկ կոսմետոլոգ Օվսաննա Օհանյանը։ Մենք հիմա գտնվում ենք Եզնիկ կողբացի 4 հասցեում։ Դե ինչ, գնանք բժշկի հետ հանդիպման։ Բարև ձեզ, բժշկուհի Օհանյան։ Բարև ձեզ, Հասմիկ ջան։ Դեմքի մաշկի հետ կապված խնդիրներից կարելի է ժամերով խոսել, բայց համոզված եմ այսօրվա մեր ընտրած թեման հեռուստադիտողին շատ կհետաքրքրի։ Հաղորդման առաջին հատվածում կխոսենք կորեական ցանավորումներից, որոնք են կորեակների առաջացման պատճառը եւ որ փուլում դիմել բժշկին։ Շատ հետաքրքիր թեմա ենք ընտրել խոսելու համար, նույնիսկ այս թեմայի շրջանակներում կարող ենք շատ երկար խոսել, որովհետեւ առաջացման պատճառները, ընթացքը, դիմելը, միջամտություններ, ինչ միջամտություններ կատարել, ինչպես ընտրել ճիշտ միջամտությունները, այսինքն շատ լայն թեմա է, բայց կփորձենք ավելի կոնկրետ այն թիրախային բոլոր կետերը ընդգրկենք, որպեսզի հասանելի լինի նաև հեռուստադիտողին, ինչը որ կարողանան իրենք արդեն ընտրել դիմելու հարցով, տանխնամքի հարցով կամ մասնագետին ընտրելու հարցով։ Եթե խոսենք կորյակային ցանավորման մասին, հա, ինչ Հելենից ներկայացնում կորյակային ցանավորումը, դա բոլորիս հայտնի բրիշիկ, ուգրի, հա, սև կետիկներ, սպիտակ գնդիկներ, դրանք բոլորը ուղղված են ճարպարտադրության ակտիվացման հետևանքով առաջացած խնդիրներից։ Ինչ Հելենից ներկայացնում ճարպարտադրության ակտիվացում, այսինքն երբ որ ճարպագեղձը նորմայից ավելի ակտիվ է սկսում արտադրել ճարպը, եւ ճարպը չի կարողանում լիարժեք դուրս գալ ճարպածորանից եւ տարածվել մաշկի մակերեսին։ Կարող են լինել տարբեր պատճառներ, որ խցանվում է ճարպածորանը եւ առաջանում են այդ սև կետիկները, կորյակները, եւ որից հետո կարող է նաեւ գումարվել լրացուցիչ ինֆեկցիա եւ արդեն առաջանում է թարախամշտիկային հիվանդությունը, խնդիրները, եւ եթե ճիշտ փուլում, բուժում, խնամք չի կատարում, դա արդեն ավելի է խորանում եւ ավելի հենց թարախաբշտիկային խորը տեղեր, լաքաներ, փոսիկներ, հետքեր եւ մնացած այլ բարդություններն են արդեն առաջանում։ Դիմելու հարցում ուրեմն կախված թե ինչ խնդիր է, որովհետեւ դիմել կարող են թե դեռահասներ, այսինքն դեռահասության շրջանում սկսվող ակտիվ ճարպարտադրության ընթացքում, հա, դա հիմնականում այս փուլում կարող ենք, այս դարի շրջանում կարող ենք ասել նույնիսկ 11 տարեկանից սկսած արդեն դեռահասները դիմում են, որ իրանք ունեն խնդիր, իրանք ունեն սև կորյակներ, իրանք ունեն մաշկի տակ առաջացած գնդիկներ, որոնք իրենց տհաճություն են առաջացնում։ Ունենք, որ դիմում են արդեն 22-23 տարեկանում, դրանք արդեն կարող են լինել տարբեր տեսակի հորմոնային խնդիրներից կամ առողջական խնդիրների դեպքում, եւ իհարկե ունենք արդեն ուշացած կորյակներ հասկացողությունը, որ նույնիսկ 45-50 պլյուս տարիքում հաճախորդները դիմում են արդեն մասնագետին։ Հիմա ինչպես ընտրել՝ դիմել թե չդիմել։ Իհարկե որպես բժիշկ մասնագետ երբեք խորհուրդ չեմ տա, որ տան պայմաններում սկսեն ինչ-որ բուժում կատարել առանց խորհրդատվության, առանց ճիշտ ընտրության միջամտությունների։ Դրա համար խորհուրդ է տրվում, նույնիսկ չեմ ասում 1-2 ինչ-որ կորյակների առաջացման դեպքում, կամ եթե իրանց չի անհանգստացնում, բայց եթե արդեն կա խնդիր, հատկապես եթե կա արդեն բորբոքային էլեմենտներ, երբ որ արդեն մարդը ինքն իրեն գնահատելով հասկանում է, որ սեղմելով, վնասելով կամ ինչ-որ դեղորայքներ օգտագործելով ինքը վնասում է իրեն, պարտադիր արդեն դիմել մասնագետի։ Այս դեպքում ինչպես խնամել մաշկը, որպիսի օգուտի փոխարեն չվնասենք այն։ Պետք է հասկանանք, թե կորյակային ցանավորումը տեղակայված է կոնկրետ շրջանում, թե ունենք ընդհանուր դեմքի շրջանում առաջացած, որովհետև լինում են շատ հաճախակի, որ միայն տեաձև շրջանում, այսինքն ճակատիկ, թի, այտերի փոքրիկ շրջանում եւ կզակի շրջանում է նկատում կորյակային ցանավորումը, այսինքն այս դեպքում ընտրվում է արդեն տարբեր տեսակի խնամքներ։ Տեաձև շրջանի համար օգտագործվում է արդեն պրոբլեմատիկ կամ ճարպոտ մաշկի համար նախատեսված խնամք,
Իսկ արդեն եթե մի ու շրջանները արդեն նորմալ են, այսինքն ընտրվում է այդ շրջանի համար խնամք։ Եթե արդեն տեսնում ենք, որ ընդհանուր տարածուն է խնդիրը, արդեն ընտրվում է թե օճառ, թե հակաբորբոքային տեղային ինչ-որ քսուկներ, թե խոնավեսնող քսուկներ, որոնք նախատեսված են ճարպոտ մաշկի համար, որոնք կկարգավորեն ճարպարտադրությունը, կթողնեն հակաբորբոքային հատկություն, հա, եւ իհարկե կան հատուկ քսուկներ, որոնք հենց հակաբորբոքային չորացնող հատկություն են արդեն թողում, այսինքն ճիշտ չի լինի ասել, որ ամեն մարդ ինքը պետք է ընտրի, ամեն մարդ պետք է, եթե ունի խնդիր, դիմի բժիշկ մասնագետի, որից հետո արդեն ընտրվում է բժշկի հետ կոնկրետ խնամքը, կոնկրետ խնդիրի, կոնկրետ հաճախորդի հետ։ Ինչպես ձեր խոսքում նշեցիք, կորյակային ցանավորումից հետո, խորը բորբոքումից հետո առաջանում է սպիեր, այդ դեպքում ինչ միջամտություններ կառաջարկեք։ Ոչ բոլոր դեպքերում են առաջանում սպիական փոփոխություններ, սպիական փոփոխությունները առաջանում են այն ժամանակ, երբ որ պրոցեսը արդեն խորն է լինում, այսինքն սուր բորբոքային էլեմենտներ են արդեն լինում այդ դեպքում, երբ որ հաճախորդը ինքը իրեն է արդեն վնասում, փորձելով տան պայմաններում սեղմել կամ ինչ-որ դեղորայքներ քսել, որոնք այրում են եւ վնասում են արդեն խորը շերտերը մաշկի, այդ ժամանակին արդեն առաջանում սպիական փոփոխությունները։ Իհարկե կան մի քանի միջամտություններ, որոնք նախատեսված են արդեն այդ post-acne վիճակը բարելավելու, բուժելու նպատակով։ Մենք այսօր կունենանք միջամտություն եւ կունենանք հաճախորդ, որի ժամանակ կփորձեմ պարզաբանել մի քանի միջամտությունները, որոնք ավելի ակտուալ կլինեն հենց post-acne խնդիրի ժամանակ, բայց հիմնական նպատակը եւ ուղղվածությունը բժշկի post-acne խնդիրները լուծելու համար վերականգնել, հեռացնել վերևի շերտը, նպաստել, որպեսզի տեղի ունենա լիարժեք վերականգնողական փուլ եւ չառաջանա այդ խորը սպիական փոփոխությունը։ Եվ ճիշտ կլինի նշելը, որ պետք չի թողել տարիներով առաջանա ինչ-որ արդեն մնայուն վիճակ, նոր հետո սկսել աշխատել, այսինքն ինչքան շուտ դիմենք, կոպիտ ասած ինչքան թարմ լինի այդ ամեն ինչը, այդ պրոցեսը ինչքան թարմ լինի, վերականգնողական պրոցեսը այդքան շատ ավելի արագ եւ բարեհաջող կլինի։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցերին բովանդակալից պատասխաններ տալու համար։ Հիմա մեզ շատ հետաքրքիր է տեսնել ակնեի եւ post-ակնեի դեպքում ինչպիսի վերականգնողական աշխատանքներ եք կատարում։ Տեղափոխվենք միջամտությունների սենյակ եւ հետեւենք ձեր աշխատանքին։ Գնացինք։ Դե ինչ, մենք արդեն միջամտությունների սենյակում ենք։ Բժշկուհի Օվսանա, կներկայացնեք այսօրվա այցելուին ինչ աշխատանքներ եք կատարելու։ Այսօրվա մեր հաճախորդուհին մեզ դիմել է դեմքի հետ կապված խնդիրով, որը մենք գնահատում ենք որպես post-acne խնդիր, այսինքն հետ կորյակային խնդիր։ Ունեցել է կորյակների հետ կապված ցանավորում, խնդիր է ունեցել, բորբոքային էլեմենտներ են եղել դեմքին, եւ մենք այսօր փորձելու ենք արդեն շտկել առկա հետ խնդիրները, ոչ թե սուր վիճակում է գտնվում ինչ-որ process է տեղի ունենում, հա, այսինքն արդեն հանգիստ վիճակում մենք ունենք թե կարմիր լաքաներ, թե ունենք փոսիկներ եւ անհարթություններ, ունենք պիգմենտային լաքաներ, հա, գունակային բծերի տեսքով։ Այսօր կանենք մի քանի միջամտություն, որպեսզի հնարավորինս կարողանանք պարզաբանել եւ պատմել, ինչ է հնարավոր կատարել այս խնդիրի ժամանակ։ Կոնկրետ այս դեպքում մենք կանենք երևի թե երկու միջամտություն, հիմնականում իհարկե չենք անում, ասենք ուղղակի ծրագրի շրջանակներում կանենք, որպեսզի ավելի պարզաբանված լինի եւ ավելի հասանելի լինի ինչա կարելի անել եւ ինչա խորուրդ տրվում անելու համար։ Առաջնայինը կանենք մեզոթերապիա, որ իրենից ներկայացնում է ներարկումային միջամտություն, հատուկ նյութերի ներարկում է կատարվելու, որոնք նախատեսված են լինելու թե գույնը բարելավելու համար, թե ճարպարտադրությունը կարգավորելու համար, թե ծակոտկենները նեղացնելու համար, հակաբորբոքային հատկություն են տալու, այսինքն եւ ռեգեներացիան են կարգավորելու եւ լավացնելու են արդեն արկավիճակը, եւ կանենք ասեղային RF միջամտությունը, որը մեզ նույնպես կօգնի ել ավելի վերականգնելու թե գույնը, թե փոսիկների վերականգնման պրոցեսը կկարգավորի եւ նույնպես էլի կկարգավորի ճարպարտադրությունը։ Ուղղակի իրանք աշխատում են տարբեր մակարդակներում եւ տարբեր ուղղվածություն ունենք։ Ավելի մանրամասն արդեն անելու ընթացքում կպատմեմ ինչի համար է նախատեսված։ Շատ լավ, դե անցնենք գործի։ Նախքան միջամտություն սկսվելը թմրեցնող քսուկի տարածում էին կատարել դեմքին, որպեսզի հնարավորինս
ցավազրկ էինք, իհարկե չեմ կարող ասել, որ շատ ցավոտ միջամտություն է, բայց տհաճ է, որովհետև կատարվելու են ներարկումներ, իհարկե փոքրիկ միկրո ներարկումներ են կատարվելու, հատուկ փոքրիկ ասեղով, ոչ մեր պատկերացված է ներարկումն է կատարվելու, ինչ որ մենք ներարկում բառ ասելուց պատկերացնում ենք, այստեղ կտեսնենք ասեղի բարակությունը, ինչ է լինելու, և կլինեն արդեն հենց կոնկրետ միջամտությունը, փոքրիկ ծակոցներ են, հա, լինելու։ Իսկ ծակոցներից հետո հետքեր մնում են։ Միանշանակ փոքրիկ հանգույցիկների նման, այսինքն պապուլաների նման պահպանվելու է, բայց այսօրվա ընթացքում, այսինքն վաղը հաճախորդը ոչ մի ինչ-որ տեսանելի բան, որը կարող է իրեն կտրել առօրյայից, ինքը չի ունեն, այսինքն այսօր կլինեն ներարկման տեղում արդեն դեղի ներմուծված շրջաններում առկա հանգույցիկները, մի փոքր կարմրություն կլինի, որը սկսում է հիմնականում արդեն ներծծվել մոտակա 2 ժամվա ընթացքում, և մյուս օրը գրեթե արդեն տեսանելի ոչինչ չի լինում, և նույնիսկ կարող ենք նշել հանգիստ, որ վաղը նույնիսկ կարող է հաճախորդ արդեն մինիմալ փոփոխություններ արդեն նկատել։ Ուրեմն ինչ է իրենից ներկայացնում մեզոթերապիան, այ մեզոթերապիան միայն նախատեսված չի նմանատիպ խնդիրները լուծելու համար, մեզոթերապիան ինքը միջամտություն է, այսինքն պատրաստի նյութի ներմուծումն է մաշկի այն շերտում, որտեղ որ տեղի ունենում ցանկացած տեսակի փոփոխությունները, դրանք կլինեն կապված կորյակային ցանավորման հետ, կլինեն թե առանձին պիգմենտային լաքանների առաջացման հետ կապված, թե անոթային բծերի արտահայտվածության հետ, հա, այսինքն ընտրվում են հատուկ կոկտեյլներ ըստ խնդիրի, ինչ խնդիրը որ մենք փորձում ենք լուծել, և կատարվում են ներարկումները։ Ընդհանրապես մեզոթերապիա բառը առաջացել է միջին շերտի բուժում թարգմանաբար, դա է նշանակում, այսինքն բոլոր գործընթացները, որոնք տեղի ունենում և մենք տեսնում ենք մաշկի վրա կատարված փոփոխությունները, դա արդեն միջին շերտից է տեղի ունենում, որը և ուղղված է այս միջամտությունը կատարելու համար։ Միջամտությունը ունի իր կատարելու, այսպես ասած, կուրսային տեսակը, հա, այսինքն միջամտությունը խորհուրդ է տրվում կատարել 7-ից 10 օրը մեկ, ոչ ամեն օր, ոչ անընդհատ, հա, 7-ից 10 օրը մեկ, միջինում 3-ից մինչև 7 այց, կախված ինչ խնդիր ունենք և ինչ արդյունք ենք մենք սպասում։ Կարելի է կատարել ինչպես առանձին այս միջամտությունը, այնպես է կարելի է համակցել մի քանի այլ միջամտությունների հետ, որ ինքը չլինի մոնո ինչ-որ տեսակ։ Նշեմ, որ կոկտեյլները ինչպես լինում են պատրաստի վիճակում ներարկման համար, այսինքն նախատեսված կոնկրետ խնդիրի համար, այդպես էլ կարելի է կոկտեյլները ինքնուրույն պատրաստել, այսինքն վերցնել մի քանի բաղադրիչներ, իհարկե դա արդեն բժիշկն է որոշում, եւ բժիշկն է դա կատարում, խառնելով իրար արդեն ստանալ կոկտեյլներ կոնկրետ խնդիրը լուծելու համար։ Մաշկաբանության մեջ առանձնահատուկ ուշադրություն է դարձվում մաշկի նորմալ առողջ վերականգնմանը, բայց շատերը այսօր խուսափում են վերականգնողական միջամտություններից, մտածելով օրգանիզմում կախվածություն է առաջանում։ Ինչպես կբացատրեք այս երևույթը։ Նշեմ, որ նույնիսկ կարելի է այդ վախը, որը որ դուք նշում եք, որ կարող է առաջացնել կախվածություն կամ հետագայում ավելի վատ լինել, նույնը կարելի է եւ անդրադառնալ կոնկրետ մեզոթերապիային, որովհետեւ հիմքում կան այնպիսի ակտիվ նյութեր, ինչպիսին են հիալուրոնաթթուն, տարբեր տեսակի վիտամիններ, ամինաթթուներ, պեպտիդներ, որոնք բարելավում են մաշկի որակը, խոնավեցնում են, ունեն նույնիսկ ձգող հատկություն, լավացնում են ընդհանուր մաշկի տեսքը եւ որակը, բայց երբեք չի կարելի ու նույնիսկ պետքը չի վախենալ, որ կարող է լինել ավելի վատ, որովհետեւ նմանատիպ միջամտությունները ընդամենը խթանում են process-ը, որը սկսել է կամ տարիքից կախված, կամ արտաքին միջավայրի հետ կապված, կամ ստրեսի հետևանքով կապված, սկսել է ինչ-ինչ պատճառներով ինքը դանդաղել, և մենք տեսնում ենք օրինակ փոքր կնճիռներ, կոնկրետ մեր հաճախորդի դեպքում մենք տեսնում ենք ակնեի հետևանքով առաջացած փոսիկներ, այսինքն մեր նպատակը խթանել, լավացնել, իսկ կախվածություն առաջանալը դա ուղղակի ապացուցված չի, դա ընդհանեն ուղղակի վախ է, որ եթե չանենք հետո, էլի հետ է վերադառնալու նախկին վիճակին, բայց տենց բան ուղղակի չի եղել և չի էլ գրանցվել դեռ, այսինքն չենք կարող նույնիսկ ասել, որ հետ կվերադառնա նույն վատ վիճակին, ընդհակառակը ստացված արդյունքը շարունակվելու է դեռ պահպանվել ինչ-որ մի ընթացք։
Բժշկուհի Օհանյան, իսկ հիմա ինչ աշխատանք եք կատարում, ներկայացրեք մի փոքր։ Որոշել ենք, որ մյուս կողմը, հա, դեմքի մյուս կողմը, որտեղ որ մենք ունենք խնդիր, մենք կատարելու ենք ասեղային RF միջամտությունը, այսինքն սա կատարում է սարքի միջոցով հատուկ ասեղներ են, որոնք մտնելով մաշկի խորության մեջ առաջացնում են խորշերտերում արդեն այրվածքային կետիկներ։ Հաճախորդը դա չի զգում, բայց առաջացնելով այդ այրվածքային կետիկները նպաստում են, որ շատ ավելի լավ տեղ ունենա և վերականգնումը բջային մակարդակով, և տեղ ունենա հյուսվածքների կրճատում, և մենք ստանալու ենք արդեն և գույնի լավացում, և փոսիկների լցնում, այսինքն վերականգնողական պրոցեսը շատ ավելի լավ է տեղի ունենալու։ Կատարվող միջամտության ընթացքում ասեղները մտնում են մաշկի խորության մեջ, որը որ արդեն ընտրվում է կապված ինչ խնդիրի հետ ենք մենք աշխատում, որտեղ այս միջամտությունը նախատեսված չէ միայն ակնեի կամ պոստակնեի համար, հա, այսինքն այս միջամտությունը նաև կարելի է կատարել երիտասարդացման նպատակով, շատ ավելի խորուշ երտերում աշխատելու համար։ Ասեղները մտնելով մաշկի խորության մեջ առաջացնում է շատ փոքրիկ այրվածքային կետիկներ, որը հաճախորդը ոչ տեսնում է, ոչ զգում է, հաճախորդը ընդամենը նկատում է և ընկալում է այդ ասեղների մտնել և դուրս գալը մաշկի մեջ։ Պահպանվելու է կարմրություն, որը կմնա այսօրվա ընթացքում, վաղվա մեջ արդեն չի լինի ոչ մի անհանգստացնող բան։ Արգելքներ կան, որ տարիքից է կարելի և որ տարիքից ոչ նմանատիպ միջամտությունները։ Եթե մենք ունենք խնդիր, եթե մենք ունենք ցանկություն և ունենք ցուցում կատարելու համար, մենք իհարկե արդեն կատարում ենք միջամտությունը։ Եթե նայենք իրավաբանական տեսանկյունից, այսինքն հաճախորդի ինքնուրույն դիմելու համար մենք համարում ենք 18 տարեկանը, որ մենք կարող ենք հաճախորդի հետ աշխատել, բայց իհարկե չենք մոռանում, որ կան շատ այլ խնդիրներ, նույն հենց կորյակային ցանավորման մասին, եթե անդրադառնանք, որը սկսում է հիմնականում սեռահասունացման շրջանում, որը լինում է 13-14 տարեկանից սկսած, և կարող է նույնիսկ այդ տարիքում արդեն առաջանալ խնդիրներ, և մեր ցուցումը այն է, որ չթողենք, որպեսզի առաջանան արդեն ինչ-որ փոսիկներ, լաքաներ, տեղեր նոր դիմել, որպեսզի մենք կատարենք արդեն վերականգնողական միջամտությունները, այլ պրոֆիլակտիկ նպատակներով բարելավենք վիճակը, որպեսզի ավելի չվատանա ուղղակի վիճակը։ Բժշկուհի Օհանյան, հիմա կարծեք կանայք բաժանվել են երկու մասի, մի մասը խուսափում է միջամտություններից, մի մասն էլ դարձել է մոդայի զոհ։ Եղել են դեպքեր, երբ անհարկի այդ հարցով ձեզ դիմել են և դուք նկատել եք, որ միջամտությունների կարիք բացարձակ չկա։ Շատ հետաքրքիր հարց է, տարբեր պատասխաններ կարելի է տալ։ Դիմում են, եթե ծանոթ բարեկամ, ընկերուհի, հարևան արել է ինչ-որ մի բան, զուտ հետաքրքրությունից ելնելով, թե ինչ է կատարվել, որ ինքն էլ կատարի այդ նույն միջամտությունը, և լինում է, որ դիմում են լրիվ այլ խնդիրով, բայց պարզվում է, որ ոչ թե այն է պետք, ինչ-որ իրանք են ցանկացել, այլ արդեն բժշկի ցուցումով կատարվում է այն կոնկրետ ինչը, որ իրենց ավելի է պետք և որը որ շատ ավելի էֆեկտիվ կլինի։ Իհարկե լինում են շատ դեպքեր, որ ուղղակի գալիս են, նշում են կոնկրետ ինչ-որ մի միջամտության անուն, որ իրանք ուզում են կատարել այդ միջամտությունը, բայց կոնկրետ ցուցում այդ միջամտությանը իհարկե մենք չունենք, և ստացված արդյունքը մենք պետք է զգուշացնենք, որ կարող է նույնիսկ բավարար չլինել հաճախորդի համար, որովհետև ուղղակի հաճախորդը չունի ցուցում նմանատիպ միջամտություն կատարելու համար։ Հասարակության մոտ արդեն ձևավորված կարծիք կա և վտանգավորության հետ կապված, և մնացածը դարձել են մոդայի զոհ, այսինքն մեզ պետք է մի շեմ, որպեսզի մեր հասարակությունը առավել ճիշտ պատկերացում ունենա դեմքի մաշկի խնամքի հետ կապված։ Ձեր հարցին ավելի ճիշտ կլինի պատասխանը, որ հնչի ոչ թե որ հարթակից ստանանք պատասխանը, ստանանք թե չստանանք, այլ ճիշտ պատասխանն է, որ դիմենք մասնագետի։ Ինտերնետի հարթակով, սկսված Facebook-ով, Instagram-ով կամ տարբեր տեսակի ինչ-որ նամակագրության, հա, հետ կապված լինում է, որ նկարներ են ուղարկում, խնդրում են, որպեսի կոնսուլտացիա կատարենք, բայց պետք չի մոռանալ, որ մաշկը նկարով չի արտացոլում և ցույց չի տալի կոնկրետ խնդիրը։ Ցանկացած խնդրի դեպքում, եթե մենք ուզում ենք ստանանք ստույգ պատասխան և լինի լիարժեք կոնսուլտացիա, իհարկե ցանկալի է դիմել մասնագետի։ Իսկ թե ինչպես ընտրել մասնագետին, իհարկե խորհուրդ է տրվում դիմել բժիշկ մասնագետի, որովհետև երբ որ մենք կատարում ենք արդեն բուժման նպատակով կատարվող միջամտություններ, մեզ պետք է օգնի միայն և միայն բժիշկ մասնագետը։ Այսքանով ինչը որ նախատեսել ենք կատարել այսօր, կատարեցինք միջամտությունները, հիմա արդեն կատարվում է
խնամքը, այսինքն միջամտությունից հետո, եւ կնշանակվի արդեն տան խնամ, կներկայացվի ինչ է կարելի, ինչ չի կարելի, բացառությունները, եւ կպայմանավորվենք արդեն հաջորդ այցի համար, երբ որ արդեն կտեսնենք ինչ արդյունք ենք ստացել, ինչպես կշարունակենք, այսինքն մեր բուժման ընթացքը, իհարկե կլինեն, որ ինչ-որ բաներ պետք կլինի ավելացնել կամ փոխել լրացուցիչ ինչ-որ բաներ անելու համար, դա կլինի արդեն իհարկե ընթացքում։ Վերադարձանք միջամտությունների սենյակից, այնտեղ բժշկուհին կատարեց մեզոթերապիա եւ ասեղային RF միջամտությունը։ Հիմա մենք զրույցը կշարունակենք բժշկուհի Օֆսանայի հետ։ Բժշկուհի ջան, ձեր մասնագիտությունը լի է հետաքրքրություններով ու բացահայտումներով, ինչպես ընտրեցիք հենց բժիշկ մաշկաբանի մասնագիտությունը։ Ոչ միայն բացահայտումներով եւ հետաքրքիր ինչ-որ պայերով, նաեւ բարդություններով, պատասխանատվությամբ պետք է այդ ամենը չնշել, որ նույնիսկ լինելով բժիշկ, մենք կարելի ասել ամենաբարդ մասնագիտություններից մեկն է, որը մեզ անթատ տոնուսի մեջ է պահում, թե որպես մասնագետ, թե որպես անձ, որովհետեւ ինչ էլ որ մենք կատարում ենք արդեն մարդ էակի հետ եւ պետք է փորձենք բարելավենք վիճակը, ոչ թե ինչ-որ հետագա այլ խնդիրներ առաջացնելու հավանականություն թողենք։ Մասնագիտության ընտրելու հետ կապված ես ինքս բժիշկների ընտանիքից եմ, եւ նաեւ դա եղել երևի դրդող պատճառներից մեկը, որ ընտրել եմ կոնկրետ այս մասնագիտությունը, բայց իհարկե սիրելով եմ ընտրել, որովհետեւ բժիշկ լինել եւ չսիրել քո մասնագիտությունը, դու 100% ուղղակի վնասում ես։ Պետք է սիրել եւ մասնագիտությունը, որը որ դու ընտրում ես, եւ բժշկությունը, որը սիրով, պատկերացմամբ, հետագա ընթացքի հետ կապված արդեն կարողանաս լիարժեք մատուցել հաճախորդին ճիշտ պատասխան տալու համար։ Եվ որ ամենակարևորն է, հաջող ես քո գործում։ Անհաջողություններ բոլորի կյանքում լինում են։ Կվստահեմ, որ բոլոր բժիշկները կհամաձայնվեն հիմա իմ հետ, եթե աշխատում ես, եթե բժիշկ ես, պետք է լինեն սայթակումներ, որ դու հասկանաս, որտեղ ես դու ճիշտ եղել, որտեղ ես դու սխալ։ Դե սայթակումներն էլ ապահովում են վերելքներ, այնպես որ լավ իմաստով են սայթակումները կատարվում մեր կյանքում։ Ձեր մասնագիտությունից ելնելով մի հարց, փողոցում քայլելիս ուշադրություն դարձնում եք մարդկանց դեմքերին, եթե այո, մեր հասարակությունը խնամված մաշկ ունի, թե ոչ։ Կարելի ասել առավելություն, կարելի ասել թերություն մեր մասնագիտության մեջ, որովհետև այդ ամեն ինչը տեղի ունենում ուղղակի ռեֆլեքսի մակարդակի վրա։ Կապչունի դու փողոցում ես քայլում քո ծանոթի բարեկամի ընկերոջ հետ ես խոսում, եւ որ արդեն սկսում ես զրույց, եւ դու տեսնում ես քո աչքերը ուղղակի ավտոմատ սկսում են մանգալ, ինչ էլ ավելի լավ կլիներ, որ արվեր, ինչը կփորձեի շտկել, ինչի չի արել, ինչի ա թողել ես ամեն ինչը, միանշանակ պարտադիր, դա երևի մասնագիտական ինչ-որ մոտեցում է։ Խնամված լինելու հետ կապված հիմա նկատվում է շատ, կարելի ասել տենդենսը գնալով լավանում է, որ շատ խնամված են կանայք եւ աղջիկները, ինչի ոչ նաեւ տղաները։ Լինում են դեպքեր, երբ որ մենք արդեն նկատում ենք ոչ թե խնամված, այլ արդեն ինչ որ գեր վիճակ, որը արդեն գցում է մի քիչ ուրիշ ծայրահեղության մեջ, չեմ կարող դա ասեմ խնամված վիճակ, դա ուղղակի այլ միջամտությունները, երբ որ դիմում են, բայց որոնք մի քիչ արդեն վնասում են, կարելի ասել, մարդու արտաքինին։ Այս բոլոր միջամտությունները արվում են նրա համար, որ մեծ տարիքում մենք չկանգնենք լուրջ խնդիրների առաջ, եւ ինչպես խուսափել ծերացումից, հա, բոլորին անհանգստացնող հարցը։ Հասմիկ ջան, ուրեմն փորձեմ պատասխանել ձեր հարցին, որ կոնկրետ այս մասնագիտությունը ձգտում են նրան, որ այդ ծերացում բառը ուղղակի փորձեն կամաց-կամաց հանենք մեր խոսակցականից եւ պատկերացումից, որովհետեւ այն սարքավորումները, այն միջամտությունները, այն մոտեցումը, որը որ մենք ունենք հիմա, հա, այսինքն էսթետիկ բժշկությունը, կոսմետոլոգիան, այս ամեն ինչ ուղղվածությունը գնում է նրան, որպեսզի պահպանենք
ինչ որ մենք հիմա ունենք եւ փորձենք այդ վիճակով շարունակենք մեր կյանքի ընթացքը։ Դե ինչ, այսքանով ավարտենք հաղորդումը, ես այսօր մեծ բավականություն ստացա ձեզ հետ շփվելուց եւ մեծ ինֆորմացիայով տունեմ գնալու, հետաքրքիր ինֆորմացիայով եւ շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, որ այցելեցիք մեզ, շնորհակալ եմ հարցերի եւ հարցազրույցի համար։ Ավարտվեց մեր հաղորդումը, պահպանեք ձեր առողջությունը, եղեք առողջ, կհանդիպենք։